անենք, տղերք ջան։ Ոչ թե ձեր հետ վատամարդ լինենք, դուք մեկ հրահանգ կատարեք, մեր ձեռներից քաշեք, տանեք, մի հատ էլ զեկուցեք, որ 4 հոգու բռնել, տարել ենք այնտեղ, գիտես ինչ կա, կուտուզկա ենք մտցրել։ Այս քասախցիներին ես լավ չեմ պահում։ Ձեր պաշտոնին ամեն մեկիդ կբարձրանա դրա համար։ Իսկ ոչ մեկ պաշտոնից աթոռից չի կտրվում, մի հատ գաստե, մի հատ ասա ախպեր, էս հարցը սենց է, մարդիկ էտան իրաց գործին, մի հատ դրական կամ լուծում տան։ Դուք եկել եք ստե, ինչի համար եք եկել ստե ախպեր։ Ես որ նայում եմ, ուզում եմ հասկանամ, զորք խեն ղրկե քասախցու վրա։ Գիշ չամռլեցեն, ծուռ չամռ մշեցեն, հա կարող մեկ էլ տեսա ծուռ բան արեցինք, հա։ Որը կուրսի չի եղած։ Ծուռ բան կանեք, ուզած չուզած կանեք, որ ընդամենը ուզում է, որ ավտոբուսը ելնես 200 մետր վերև, իջնի էտա իրա գործին, ախպեր։ Ոչ մեկ չի ուզում։ Հիմա ինչ կարևոր է, մի հոգու թե 100 հոգու, դա կարևոր չի։ Կարևոր չէ, քանի հոգի են տալ։ Կարևորը չի։ Կարևորը որ Որ բերմանը ենթարկում նրա համար, որ եկել նման ասում է, ավտոբուս ենք ուզում, բարձրանա սովխոզ ընդամենը։ Սահմանները պահեն, եկել են ինչն են պահում։ Զորք, հələ նայ, զորք, հա։ Զորքը բերեկայնացրել է, որ 59 համարը չպետք է բարձրանա ախպեր սովխոզ։ Ուր ուզում են, թող էտան ախպեր։ Փախել են իրանց համար հանգստանալու։ Էստեղ ժողովուրդը Դոյտան ընդ է պահեն, չկան ստե պահեն։ Եկել են ստե հասարակ ժողովրդին ինչ են ուզում անեն։ Ծեծեն, ջարդեն, հա, որ ինչ։ 70 տարեկան մարդու քսել էին ոտերի տակ, որ ինչ։ Ինչի, 71 տարեկան էլ ես են ելել։ Թորի համար է եկել, իր երեխու համար է եկել, որ պայքարի ավտոբուս է։ Հա, ավտոբուս ելնի վերև ինչ, ես խուժանություն են անում, որ ինչ ելնի։ Բերել է սաղ զորքը լցել ստել, դոտան սահման պահեն, որ թուրքը չկա իր ասկանդանիկին։ Օրինականություն են համարում, ուրեմն Փաշինյանը պետք է հրաժարական տա։ Ինքը այս ձևով նստել է երկրի ղեկավար, մենք ենք ընտրել։ Եթե սա անօրինականություն է, ինքը անօրինական ընտրվել է ուրեմն։ Ունեք ճանապարհ փակել։ Այո։ Եթե անօրինականություն է, թող ինքը հիմա հրաժարական տա։ Ինքը անօրինական է ընտրվել։ Հենց սենց ենք ընտրել։ Բա հենց սենց ենք ընտրել։ Այդ ժամանակ ուրախանում էր։ Հա, մեզի տեր կայներ։ Մեր պահանջները կատարվեր։ Հիմա ոչ մի բան։ Եկան բրդին ընկնում է, երկրորդ կարգի հաշվանդամ եմ։ Անօրինականություն է, իրավունք չունես ճանապարհ փակես։ Իրանք իրավունք ունեն, որ տրանսպորտով ես չկարանամ գնամ քաղաք բժշկի կամ մի տեղ։ Իրանք 10 ավտոյով իրար հետև եթան, էլի։ Ուրա մարդու իրավունքների պաշտպանը։ Ուրա, ինչու չկա։ Քանի անգամ խնդիր կա ստե, մարդու իրավունքների պաշտպանը ինչու ստեղ չի։ Պետք է ինքը գար, որպեսզի իրեն հարց տա, եթե էսի անօրինական է, սահմանադրությամբ կետով անօրինական է, մենք ելնենք քասախցիներ հետանք մեր գործերին։ Ոչ մի բան ախպեր, ոչ գալիս են, ոչ հարցնում են, ոչ էլ ոչ մի բան։ Մենակ զորք։ Մի օրենքի կետ ցույց տան, որ սա անօրինական է։ Անօրինականը նա է, որ իմ որդուն, անչափահաս որդուն հավաքեցին տարան։ Մի օրինական ուժը։ Այո։ Մյուս 17 տարեկան, մյուս որդիս էլ 15 տարեկան է, ինքն էլ հետևից գնաց աղբոր հետևից, ոտքով։ Հիմա այս ճանապարհը, որ մի փորձանք լինի այս մայրուղիում, գիտեք, որ ոչ անցում կա, ոչ մի խնդիր չկա։ Ինչ են անելու օրենքը, ինչ է անելու մեր այս օրինական մարմինները, ինչ են անելու։ Ես չտեսա բռնի ուժ, բայց փաստը մնա փաստ, որ ես հիմա հետը կապնվեցի, տարել է նույն մեր առաջնորդ Արտուրի եւ մի քանի ուրիշների հետ։ Դե հիմա հարցի լուծումը թող մյուսները տան ու ամբողջ պետությունը տա։ Կարա մի օրենքի փոքրիկ ուժ։ Այդ օրենքով թող փոքր երեխաներին այս ճանապարհը, որ ոչ անցում կա, ոչ էլ գետնն անցում կա, անցկացնեն, որ դիմացից նստի 59-ը գնա 10-ի։ Ուր է այդ օրենքը։ Շարվե շարան կանգնել են։ Թող մյուս շարվե շարան էլ տանեն։ Ոչ անցում ունենք, ոչ գետնանցում։ Մեկն ու մեկը թող անի դա։ Մենակ ժողովրդին են գալի։ Թող ժողովրդի երեխաներին էլ պաշտպանեն։ Թող իրանց գործը այդ ուղղությամբ էլ անեն։ Թող անեն։ Ես պահանջում եմ մի կետ, օրենքի կետ, որ մենք սխալ ենք։ Մի հատ ցույց տան այդ կետը, ես օրենքով գլուխս կախեմ, հեռանամ այստեղից։ Թող ցույց տան։ Չէ, չնկատեցի, ես հետո իմացա, եթե ես նկատեի, 5 հոգու բերման ենթարկել։ 5-ը հաստատ կան։ 5-ից 6, հա։ 6, հա։ Այդ թվում իմ որդին, այո, անչափահաս որդիս։ Որ բաժին են տանում ոստիկանության։ Չէ, իրանց հո չեն ասի, որ բաժին են տանում։ Այ երբ որ հետ գան, տեղյակ կլինենք որտեղից են գալիս։ Դե հիմա այդ նույն օրենքը թող գլուխը կախի կառավարության դեմը։ Ես ինքս կգնամ մինչև կառավարություն, մինչև դատարան նույնիսկ, եթե հարկ լինի։ Բայց ինձ չի թվում, որ պետք է տենց բան։ Ժողովուրդ ենք, բոլորս էլ մարդ ենք։ Կարելի է մարդկային մի փոքր նշուլ ցուցաբերել։ Բոլորս էլ աշխատում ենք։ Ես էլ աշխատանքից կտրվել եմ։ Իրանք էլ են աշխատում, ոչինչ չունեմ իրանց ասելու։ Բայց պետք է իրանք մեր կողքը լինեն, ժողովրդի կողքը։ Ոչ թե ինչ որ մի գազելների կողքը, որ իրանց փողի համար գազել աշխատի։